Ճշմարտությունը ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Երեք ստացանք մեկ լուր, որը ստուգելուց հետո, փաստաթղթերը նաև նայելուց հետո, համապատասխան լեզուն իմացող մարդկանց նաև տրամադրելուց հետո, որպեսզի համոզված լինենք, որը կպահվի մեր մոտ այնքան ժամանակ, մինչև կլինի Քորլենդրուշի դատավարությունը, այն ժամանակ կհանվի այդ փաստաթուղթը նույնպես։ Քորի խաղը, Քորը շատ վաղուց, լինելով Մասադի, ԿԳԲ-ի, միևնույն ժամանակ թուրքական հատուկ ծառայությունների, գորշկայլերի հսկողության տակ և նրանց դրածոն Հայաստանում, պետք էր, որպեսի այնպես աներ, Հայաստանի կործանումը, այսպես թե այնպես, նա այժմ կնշի, որ Անգլիան է դա ցանկացել, հիմա էլ Պուտինն ու նաև Էրդողանն են դա կատարում։ Բայց հայերը ունեին այդ ժամանակ միակ հնարավորությունը, իրենց ունեցած գործարաններով, ստեղծել նաև գնելով ամեն տարի մի նոր հաստոց և այլն, սարքավորումներ, նորացնել Հայաստանի գործարանների ունեցածը, որից հետո ստեղծել աշխարի բոլոր հայերի խելքի և ուժի շնորհիվ, ստեղծել շատ հզոր զենք։ Ես սա ոչ մի անգամ չեմ ասել, մենք բոլորս գումարներ, որքան աշխատում ենք, թողնում ենք հացի գումար մնացածը դնում այդ գործի վրա։ Եվ ինչպես ձեզ նշել եմ, մեր Մբուբայի տարածությունը ընդամենը 21 հեկտար է, բայց մեզ պետք էր գոնե Հայաստանի 1/3 չափ տարածություն, հյուսիսային մասը, եթե վերցնենք, հյուսիսային մասում վերևի մասը, որպեսզի մենք կարողանայինք մեր սարքը, որը ամենից արագ թրչող սարքն է, կարողանար նաև այնտեղ մարդ տեղադրվեր, մեծ օրինակը պատրաստեինք, կարողանայինք փորձարկումներ կատարել, ախոցել էինք և այլն։ Բայց դա պատահականություն չէր, որ բերեցին Քորին, Լենդրուշին նշանակեցին Հայաստանի տեր ու տիրական։ Եվ ԿԳԲ-ականները Հայաստանի, որոնք Լևոնի հետ վերացնում էին իրական հայերին, որոնք կարող էին ձախողել սրանց գործողությունները, թողեցին և մարդկանց մի մասը Լևոնի ստեղծած ցուրտ ու մութ տարին էր, դա պատահական չէր, անորոշություն, ինչպես Նիկոլի ժամանակ է, նաև գործարանների քանդել, Արա Սահակյան կար Լևոնի, գալիս էր տարբեր քաղաքներ և ասում մեր դեմ խաղ չկա, և գործարանի դիրեկտորներից բռնած մինչև վերջին բանվորը լաց էին լինում, նրանց կարևոր հաստոցները վերցնում էին տանում, թե մեզ պետք է։ Եվ մեր հավաստի տվյալներով և նկարահանումներով մենք ունենք, որ դա $1000 վաճառում էին, կտրտում վաճառում էին որպես հումք ջարդոն իրանցիներին։ Այսինքն Լևոնը ոչ թե դա պատահականություն էր այդ ամենը, ինքը դա անում էր մտածված ոչնչացնում Հայաստան։ Դրա համար եթե այսօր որևէ մեկը գտնվի, որ ասի, չէ, Լևոնը սուրբ է, այն մյուսներն էին այսպիսին, ընդհանրապես գլխից է հոտում ձուկը, և մենք գիտենք, որ առաջին դեմքը ինչպիսին եղավ, մնացածը Հայաստանում փորձում են նմանվել նրան։ Եթե առաջին դեմքը նորմալ մարդ լիներ, ապա նրա կողքը նաև կհամախմբեին նորմալ մարդիկ։ Բայց նրա կողքն էին Սրիկա Վանոն, թուրք Վանոն, որը ես երկու օրը սատկեց, թե միայն դագաղներ դրած,
մեջը փուչեր, այդ էլ է հարց, նաև Վազգեն Սարգսյան և այլն այդպիսի տականքներն էին, նրա մոտ հավաքված, ինչպես նաև Քոչվոր Ռոբիկը և նարկոման Սերժիկը. Ահա թե ինչի պետք է Հայաստանը կործանվել, և խապելը մի կոմ 2005 թվականին ձմռանը դեկտեմբերի մոտ երկը, նոյեմբերին, երբ որ ես եկա Հայաստան, նախավերջի անգամ ես շատ Հայաստան չեմ եկել, այդ ժամանակ Զվարթնոցից մինչև մեր տուն ամբողջը ես մոտարապես առավոտյան 6-7 էր, մութեր հետո լուսացավ մի քիչ, այդ ընթացքում ես դիտելով ամբողջը, Հայաստանը, Երևանը, թե ինչ է կատարվում, ինչ հասկացա, հասկացա, որ այստեղ երկիր չկա, այս ամենը խաբերություն է, և դրանից հետո և Ռոբիկը դեռ 3 տարի, և դրանից հետո նարկոման Սերժիկը, Նարիմանովը 10 տարի, խաբելով մարդկանց, ես են կարոցում, ես են կանում, բայց Հայաստանում ոչինչ էլ չկար, որից հետո բերեցին Լևոնի կրկնօրինակ նորից Մոսկվայի կագեբեի անդամ, սա ոչ թե սորոսական է այլ, և այլն, ոչ մի սորոսականներ էլ այստեղ չկան, սորոսականները միայն իր զորքն են, որոնց հետագայում այդ ամբողջը, ովքեր այդ խաժամուժը, ովքեր գտնվում են ազգային ժողովում, իր մինիստրներ, զամմինիստրներ, որոնց հետագայում բոլորին փուրն են տալու սրանք. Եվ կագեբեական Նիկոլը Լևոնի նման հարդ ձևով ոչնչացնում է նույնպես այդ ամենը. Քորի Ոհմակը, եթե մենք դիտարկում ենք Քորի Ոհմակը, ապա նրա տղան Հայաստանի հենց առաջի օրվանից մինչ օրս գտնվում է արտասահմանում, ոչ մի անգամ Հայաստանում չի եղել, ծառայել է, թե չէ, դրա մասին էլ խոսք չկա, Քորի ընտանիքի մասին ընդհանրապես խոսք չկա, թե ովքեր են, ինչ են անում, որ մենք գիտենք, թե Դավիթը ինչով է զբաղվում, և հայերի մեծ մասը Կալիֆոռնիա մեկնելուց ում մոտ են աշխատում, բենզալցակայաններում, ռեստորաններում, բարերում և այլն ավտոլվացատեղերում, և նույնիսկ անգլերեն չեն էլ սովորում, և միևնույն ժամանակ Ջհուդ Լյուդմիլան ոչնչացնում էր նաև այս երիտասարդների, որոնք այսօր Հայաստանի ղեկինին, Նիկոլի հետ միասին, ոչ ոք այդտեղ պատահական չի, պատահականը միայն հայերս ենք, հայերն են Հայաստանում, մնացած սրանք ոչ մեկը պատահական չի, սա կազմակերպված և Կրեմլի կագեբեի կոմից, և Մասադի կոմից, և Թուրքիայի կոմից, սրանք բոլորը ներդրված են Հայաստանում, Հայաստանը վերացնելու, բնաջնջելու. Քոչվորի Ոհմակը, եթե մենք դիտում ենք Քոչվորի Ոհմակը, որոնց ինչ-որ տեղել, տեղեն տալիս, ապա նույն ողբերգական իրավիճակն է, ինչ եմ այս ամենը ցուցադրում, իրենք լավ էլ գիտեմ, որ իրենք ոչ թե ազգադավ են, նրանք Քոչորը հայ էլ չի, ադրբեջանցի է նրա հայրը, նրանք լավ էլ գիտեմ, որ իրենց դաժան դատաստան է սպասում, և մինչև վերջ ձգձգում են դա, որ իրենք կամ Քոռը կամ Քոչվորը կամ Նարիմանովը, դրանք բոլորն էլ սատկեն, և ընտանիքի հետ ինչ կկատարվի, մենք հայերս վրեժառու և վրեժխնդիր լինելու ենք, նույնպես Նարիմանովի Ոհմակից, լինեն դրանք ազնիվ մարդիկ, թե բարի մարդիկ,
որը հնարավոր չէ նման ոմակում ազնի և բարի մարդիկ լինեն, օրինակի համար Լյուդմիլան պատրաստում էր լկտի ձևով այսօրվա Նիկոլի ազգային ժողովի այն քաղաքացիական պարտքը, ինչի դրանք բոլորը այդ լկտիները, և նրանց փոքր հասակից արդեն սարկել էին հոմոսեքսուալիստներ, լեսբիներ, ազգադավներ, այլ հայացքների տեր, որ ինչ կասվի, դա պետք է կրկնել, ուրիշ ոչինչ, և դրանք այդպես էլ այդ լակոտները անողնաշար մեծացել են։ Եվ եթե մենք դիտում ենք Նարիմանովի ընտանիքը, ապա Նարիմանովը այստեղ ճիշտ արտահայտվեց. Եթե եղբայրս կիսախելագարը կամ հոգեկան հիվանդ, ինչպես նա ստացավ մեդալ։ Նարիմանովը վերջին իրեն տարիներին բոլորին մեդալներ էր բաժանում, միևնույն ժամանակ ասելով, որ Սաշիկը չի վերցրել 51%, այլ միայն 50%, քանի որ օգնում էր մեքսիկացիներին, նաև Գոնսալեսին։ Այս հայտարարությունը, եթե մի որևէ երկրում նախագահ կամ վարչապետը փոքր վրիպում են թույլ տալիս, այդ խոսքից կախվելով նրանց անմիջապես հեռացնում են։ Բայց այսքան այս ամենը այս երեք սրիկաների վրա, այդպես էլ Հայաստանում չգտնվեց մեկ ուժ, որպեսի նրանց հեռացնել։ Միակ ձևը, ինչպես նշել եմ, մի երկու ոստիկան է պետք սատկացնել և մնացածի համար գրել, թռուցիկներ բաժանել, որ վաղը, որ ոստիկանը դուրս եկավ, գնդակահարվելու է։ Նրանք փախչելու են և սրանք արդեն մեշեն են բոլորի համար։ Բայց Հայաստանում չկան այն մարդիկ, որոնք կարող են դա անել, բոլորն էլ համակերպվել են նրան, որ գնում են մավան։ Նաև Անգլիայի կողմից մի ժամանակ ես նաև նշում էի, որ հնարավորություն ունի այս սրիկան խնդրելու Չարլզին, որպեսզի Հայաստանին ձեռք չտան, բայց այս սրիկան ընդհակառակն է կատարում դրանց հետ միասին և նրա ընտանիքի անդամներին նույնպես գիտենք բոլորին, որոնց պետք է ոչինչ չասնել։ Եվ այսպիսով անցանք իրական հարցին։ Էրեբունի օդանավակայան, այս տարվա գարնանը Էրեբունի օդանավակայանից հատուկ ինքնաթիռով Լևոն Տեր-Պետրոսյանը և Նիկոլ Փաշինյանը մեկնում են Հայաստանից, ուր են գնում, գնում են աղբոր երկիրը, գնում են Ստամբուլ, մասոնների արևելյան թևի հանդիպմանը, քանի որ երկուսն էլ մասոններին։ Այդ հանդիպման ժամանակ նրանք ստանում են վերջին առաջադրանքը, որպես աղբերություն, որպես մասոնություն, պետք է Արմենիստանը վերջնականապես քանդել, ոչնչացնել։ Եվ երկուսն էլ համաձայնվում են, դրանից հետո Քոր Լենդրուշը առանձին հանդիպում ունենալով նրանց հետ, որին Նիկոլը ընդհանրապես տեղյակ չէր, բայց կասկածներ է ունեցել Նիկոլը այդտեղ, առաջարկում է, եթե հանձնում ենք Բադրադիմաց, մենք սովամահ ենք լինելու, և նրան առաջարկում ենք 22 միլիարդ ամերիկյան դոլար, որը Լևոնի հաշվի համար է բացում և գցում այնտեղի Տուրքիշ բանկում, որից հետո Լևոնը հաջորդ օրը նրանց մեծ խնդրանքով, Լևոնի մեծ խնդրանքով, հաջորդ օրը այդ գումարը փոխանցում է Իսրայել իր տղայի Դավթի անունով այնտեղ գտնվող հաշվի համարի վրա։ Նիկոլը այդտեղ կասկածում է։ Նիկոլը այդտեղ կասկածում է և Լևոնը Նիկոլին առաջարկում է Զանգեզուրը և մնացածը կտոր-կտոր վաճառածների, գումարները վերցրած քեզ։ Դա մասոնության գործն է, դու դրա հետ գործ չունես, թե
գումար է եղել, թե ինչ է եղել, թե ինչ գաղտնի փաստաթուղթ ենք փոխանցել, եւ այդպիսով նրանք վերադառնում են Հայաստան, քանի որ այնտեղ նրանց նույնպես լսել են, թե իրար մեջ ինչեր է կատարում։ Ինչի սկսեցի այստեղից, ահա թե ով է ձեր քորշունը, որը մինչ օրս, ինչպես նշել եմ, առաջին օրից մինչ օրս կա, եւ նույնիսկ այս երկուսն էլ տեղյակ չեն, եւ սրան խապելով ինքը ստացավ իր պայը, ավիրեց, ոչնչացրեց Հայաստանը, եւ այդ ամենը արեց նա մի ջհուդ լակոտի համար, որը հայերիս հետ ընդհանրապես կապ չունի, եւ այս ոչխարին հայերը սխում էին ախրանիկները, որ հայերս չոչնչացնեն։ Եվ ինչ եմ այս ամենը ասում, տղաներն ասեցին, սպասիր, ավելի խառը ժամանակ լրիվ փաստաթղթերով լուս կլուսաբանենք եւ միևնույն ժամանակ կվերացնենք սրանց։ Ինչի այսօր դա կատարեցի, կատարեցի նրա համար, որ նաեւ իր այս երեք սրիկաները, նաև հայ ոստիկան մլիցա կոչվածները և մնացածը, ովքեր մեկը մեկի թիկունքի և կծիկով կապած են մեկը մեկին, հասկանան, որ բոլորը փուրը տված են։ Բոլորն էլ հասկանում են, եթե Հայաստանից մեկ ինքնաթիռ թռչի, սրանք սպասվելու են հաջորդ ինքնաթիռին, առաջինը փախչելու է քոր լենդրուշը, որից հետո այս երեքը իրար մեջ կիսելու են, ինչպես նրանք փախչեն հաջորդ ինքնաթիռներով ունեցվածքը տանելու Հայաստանից, քանի որ մնալու են հայերը և թուրքերի հարձակման ժամանակ լինելու է խառը անորոշ կռիվներ, և նրանք այդ ընթացքում պետք է հեռանան Հայաստանից։ Եվ մեր իմացած տվյալներով, ինչպես ասում են նաև ազնիվ թուրքեր կան, 22 թվականին վերջնականապես Նիկոլը Լևոնի առաջարկությամբ ամբողջ Հայաստանը պետք է վերացնի ավելի սարսափելու ձևով։ Դրա համար նախորդ ֆիլմերում, երբ որ նշում էի, ավելի ճիշտ է գնալ այս երկրները, նաև այդ ֆիլմերը չեմ ուզում կրկնել, հենց այդ ամենի համար էր այդ ամենը ասվում ձեզ։ Եվ մենք կասկածում ենք, որ ինչ-որ մի բան տեղի է ունենալու, մտածում ենք, որ շատ շուտ է Լևոնի հարցերը լուծվել, քանի որ տղան համարյա հայերի 90%-ին նա է աշխատեցնում Լոս Անջելեսում, բայց մենք չգիտենք, որ դա միայն Հայաստանից գողացված նրա գումարներն են, և բացի դա ամբողջ մի երկիր, մոտարապես 2 միլիոն մարդու 24-22 միլիարդով վաճառում է և փախչի։ Փախչի սրիկան, թե ուր է փախչելու, այդ դա է հարցը։ Եվ նորից ծանրադառնամ քորի ընտանիքին և կեղտամայր ջհուդ Լյուդմիլային և ջհուդ Լյուդմիլայի աճեցրած այս լակոտներին։ Սրանք էլ պատահական անձնավորություններ չեն, և որ նրանք այսպես սրիկա անողնաշար, նրանց ամեն երեկո տրվում է տեքստը, թե որը ինչ պետք է արտահայտի, և նրանք դա արտահայտում են իմանալով, որ քոր լենդրուշը, Լյուդմիլա տատիկը նրանց միշտ էլ պաշտպանելու են հայ ոստիկանների միջոցով, որոնք հայերին ծեծելով չեն թողնի, որ հայերի ձեռքը հասնի սրանց։ Եվ ինչ է ասում, Գորիս Կապան ճանապարհի այդ հատվածը ոչ մի քարտեզով Հայաստանի Հանրապետության տարածքում չի եղել։ Ռուբեն Ռուբինեն, նույնիսկ չգիտեմ այս լակոտը ով է։ Երբ որ նայում ես այս լակոտի դեմքի արտահայտությանը, նա միայն նման է պլակատի, ինչ գրված է, նա պետք է դա արտահայտի, և դրա համար գրվածքը տվել է սրան, սա կարդացել է, որի դիմաց 1000 կամ 5000 դոլար
ստացել է եւ ինքը ուրախ է դրանով, քանի որ հայրը իրեն ոչինչ էլ չեն անելու։ Ամբողջ պատերազմը տանուլ տվեցին, կերան լափեցին, հայերն ինչ արեցին, որ հիմա սրան ինչ են անելու, հայաստանցիների մասին է խոսքը, իսկ թող ինքն էլ մնացածն էլ լավ հիշեն, դրսում մենք կանք ու սպասում ենք, կսպասենք ենքան, մինչև բոլորը գան դուրս, տարբերություն չկա որ երկիր։ Եվ այս ոչխարի ասելուց հետո անմիջապես պետք է նրա հրաժարականը կազմվեր և նա հեռացվեր դրանից։ Եվ ոչ ոք հարց չի տալիս, այն ասում, դու քո մեքենան նորացնում ես, որ ոչ մեկի ձեռք քեզ չհասնի։ Այդ տղաներին քո ղեկավարները, այս չորս սրիկաները տարել են, հանձնել են ազերիներին, նաև Պուտինի պահանջով, որի փր Պուտինը բարի է, ամիսը մի 10 հոգի տղաներին ուղարկում են Հայաստան։ Եվ դուրս է գալիս, որ նրանք անպետք են, թե գուզ նրանց այնտեղ տանջանց և ինչ էլ մտածում ես առազ լինին, նրանք ավելի մաքուր են, քան դուք ու ընտանիքով, քո մորով, որ ավելի լավ կլիներ ապորտաներ, քու նման վիժվածքին աշխարհ չբերեր։ Եվ ասնենք մեր իրական հարցին։ Առաջին հարցը դա նա էր, որ Լենդրուշը փող է վերցրել և այդ փողի նաև տվյալները ամբողջը մենք ունենք, հաշվի համարները և այլն, դա ինչպես է կատարվել, հետագայում կասվի, շնորհակալություն մի արտասահմանցու, որը դա կատարեց, մենք բոլորս պետք է հայերը շնորհակալ լինենք այդ մարդում, որը նաև ռիսկ արեց այդպիսի փաստաթուղթ տալ։ Հիմա Անգլիան ինչ է ցանկանում անել, որպեսզի ավելի լավ հասկանաք և չընկնեք այս կողմ այն կողմ, անգլիական թագավորական ընտանիք, եթե դուք մտածում եք Բիլ Գեյտս, Ռոքֆելլեր, Ռոշվիլդ և այլն, ապա դրանք որտեղից, փողոցից եկան և միանգամից դարձան միլիոնատեր կամ միլիարդատեր և նրանց թույլ տվեցին դա անելու, մի քիչ ավելի խորը մտածեք, հայերից գողանալով աշխարհի կառավարումը սկսեցին այս ձևով, հակառակ ձևով կառավարել անգլիացիք, հայրը գնում էին տարբեր երկրներ, և այստեղ նաև մի փաստ, նաև ձեզ ցույց տամ, որպեսի հասկանալի լինի, օրինակ Ֆրանսիա, Գերմանիա և Անգլիա, այս երեքը կային ցեղախմբեր իրենց, հետագայում ազգ, նրանք հայերի հետ հավասար ազգ են, ոչինչ չունեմ ասելու այստեղ, բայց հայերը սամանը դնելով այսպիսով, այսպես, նրանց թույլ էին տվել, որ մնացած մասերը նրանք կարող են գնալ և իրար հետ որոշեն, որի սամանը մինչև որտեղ է, որինը որտեղ է։ Նույնը նրանք այստեղ սաման դնելով ոչ լեհերին, ոչ հույներին, նրանք չեն ասել, որ այսքանը ձեր տարածությունն է, կարող էին հույները հասնել այստեղ, լեհերը կարող էին հասնել այստեղ, և հասել էլ էին նրանք երկուսն էլ, հետագայում անգլիացիք պոչերը խուզելով երկուսի բերեցին այստեղ, հայրը այդպես են կառավարել, նրանք ոչ մի պատերազմ չի եղել նրանց ժամանակ։ Եվ այստեղ հարցը որն է, առաջինը նրանք ստեղծեցին Եվրամիությունը, և Եվրոպի միության մեջ մտած են այսքանը, բացի իրենցից, իրենք դուրս եկան, այդպես էլ պետք է լիներ, ես դա վաղուց էի ասել, այսինքն սա դառնում է մեկ միավոր, այսքանը դառնում են մեկ միավոր, նորից չասեմ, բացի իրենց եղել են նաև սիցիլացիք, և հայրը սիցիլացոնց ձեռք չեն տվել, հետո սիցիլացիք են դրանք Իտալիա կոչվածում հիմա ապրում, բայց սա եղել է, այստեղ եղել են հայր ընդհանրապես, այս բոլոր մասերում եղել են հայր, նրանք գնացել եկել են, սա մեր հայրենիքը չի, գնացել եկել ենք մենք, կամ մնացել են հայրը, հետագայում անգլիացիք հայրին քշել են։ Եվ սա կլինի մեկ միավոր անգլիացիների համար Եվրամիությունը, և այդպիսով նրանք որպես մի երկիր
Կթողնեն մի քառակուսի կիլոմետրի վրա, որքան իրենց պետք է, ինչպես հայերն էին անում, ասում էին, որ պետք է բերեք 1-2 երեխա, սովորեցնում ինչպես չունենան ավելին, որպիսի կարողանաք ձեր ունեցած ապրուստով պահել և դրանից հետո չբազմանակ մեկը մյուսի հետ կռիվ լինի։ Այդ մեթոդի հակառակ ձևով հայերը նրանց բոլորին ազատ էին թողել։ Հիմա կատարում են անգլիացիք այս ձևով։ Ամբողջ Եվրամիությունը դառնում է մեկ միավոր և այնտեղ թողնում են այնքան մարդ, որքան իրենց հարկավոր է, համարակալված, և ինչ են համարակալում, քանի որ անգլիական թագավորական ընտանիքը հենց դա այն մութ ուժերն են, որոնք 243 անդամներ են, մոտս չկա հիմա քանիսն են, թե 37 անդամներ են, տատիկներ, պապիկներ, հորեղբայր, մորեղբայր, դրանց երեխաներ և այլն, բոլորը այստեղ փայատեր են, միայն իրենք, Եղիսաբեթը իր տղան, հիմա էլ իր թորը չի, որ ասողը ինքն է միայն և վերջ, նրանք նստում են հանդիպման, որոշում, և ամեն մեկ ունի իր ձայնի արժեքը, այդպիսով որոշում են այդ հարցը այսպես է լուծվելու, թե այնպես։ Եվ ոչ մի մարդասիրական որոշում նրանք այսպես, թե այնպես չեն էլ կատարել։ Եվ չիպավորում են, այսքանը դառնում են եվրոպացիներ, չիպավորված եվրոպացիներ։ Ահա նպատակը, թե ինչի ստեղծեցին Եվրամիությունը և ինչի են այդպես անում։ Երկրորդը, նրանք ինչ են ցանկանում նաև Չինաստանին և Հնդկաստանին ոչնչացնեն, ինչպես նաև Նեպալը, Պակիստանը, որոնք մեծ բնակչություն ունեն, Պակսասնին։ Ինչ է տեղի ունենալու։ Էրդողանը ամբողջ աշխարհին խոսում է, Եվրոմիությանն է հաթաթա տալիս, ինչ-որ ձևով նաև ամերիկացիներին, Հայաստանն է ոչնչացնելու և այլն, աշխարհը լուր է, այսինքն նա ունի աշխարհի տիրոջ դաբրոն, ինչպես նաև աշխարհի տիրոջ դաբրոն ուներ Ալիևը և ունի, Պուտինն էլ դա լավ գիտի, և Էրդողանը Պուտինի հետ այստեղ խաղում է հին թուրքական խաղ, ինչպես Լենինի հետ խաղացին, իբր կդառնան սոցիալիստական երկիր, այդպես էլ թքեցին Լենինի և Ռուսաստանի վրա, մնացին այսպես, ինչպես որ կան, ամբողջ Հայաստանի տարածությունով, որը միանալով Հայաստանին, ռուսները ավելի մեծ շանս կունենային այս ճանապարհով դուրս գալ միջերկրական ծով հետո օվկիանոսները, քան այսօր, որ Թուրքիայի հետևն են համբուրում։ Այստեղ նաև և Պուտինը Գերմանիայից, Մերկելից, քանի որ այդ ճյուղով է նա ստանում ինֆորմացիան, և Անգլիայից ստանալով ինֆորմացիան նաև Էրդողանը, աղբերներ են, ինչպես նախորդ ֆիլմում նաև նշեցին, նրանք վաճառեցին սիրական նավթը մեծ մասը բաժանելով իրար մեջ։ Այստեղ Էրդողանը Անգլիայի փայը տվել է, բայց Պուտինը այդպես էլ չհասկացա, որ այդտեղ էլ է Էրդողանը իրեն գցել։ Հիմա այստեղ ինչ է կատարվում։ Այս քարտեզով, եթե մենք դիտենք, ապա կլինի այսպես. Ըստ Պուտինի ցանկության, կլինի այսպես. Թուրքիան նույնիսկ Եգիպտոսը ամբողջ արաբական թերակղզին, Պակիստան և այլն, այսպես Մոնղոլիա և ամբողջ Ռուսաստանը միանում են իրար։ Ըստ Էրդողանի և Պուտինի համաձայնության, և սա լինում է իրեն ճանապարհը, հայերը այստեղ այլևս պետք չեն, և հայերին դրա համար երկուսով ոչնչացնում են, Պուտինը կեղ ճպտալով հայերին ոչնչացնում է։ Բայց
անգլիացիներին տված հրահանգը Էրդողանին այսպիսին է. Եթե այս քարտեզով մենք դիտարկենք, հետագայում մյուսը, ապա նորից այսպես, և Ռուսաստանը, մինչև վերև, եթե մենք բարձրանանք այսպես Ռուսաստանով, այստեղով գանք, և այսպիսով փակվում է, լինում է դա Թուրքիային, այս մասը, ըստ անգլիացիների այս մասը, ռուսներին մնում է Ուրալից այս կոմ, Կովկասը նույնպես կտրվում է, նաև կտրվում է, Ղրիմ է և Ուկրաինայի մի մասը, բոլորը միասնելով Թուրքիային, ամբողջ Աֆրիկայի հյուսիսային այդ 3-4 պետությունները և այս ամենը միասին դառնում է թուրքական։ Եվ դրան էլ նույնպես դնում են անուն և այսպիսով համարակալում այստեղի ոչխարներին նույնպես։ Քանի չեմ մոռացել ասեմ, այդ Աստվածաշունչ գրքում ինձ դուր է գալիս միայն մեկ հատված, այդ Սև Մագիայում։ Դուք բոլորդ գառներն եք, իզես ձեր հովիվը, բոլորս էլ գիտենք, որ գառները փոքր չեն մնում, այսինքն ամբողջ աշխարը ոչխարն է, իրենք տերը, ա թե ինչ է ուզում ասած լինի, և ոչխարներին պետք է չիպավորել համարակալին, և դրա համար Հայաստանը այստեղ ընդհանրապես պետք չէ, բացի դա, հնարավորությունը միայն ավելի շատ հայերին էր, որպիսի բունտ անեին և որ ինչ եք այսպիսի քայլ կատարում և գային նրան, ինչպես ես եմ ֆիլմերում ասում, մարդիկ պետք է ազատ լինեն, եթե պետք է, մենք ունենք նաև ծրագիր, 50-100 տարում կարող ենք իրենց ուզած քանակը ստանալ, բայց առանց չիպամուղորման։ Բայց իրենք միշտ էլ վախենում են և իրենք իշխելով են ուզում աշխարին դիրել, այսպես թե այնպես մարդու ուղեղը ավելի արագ է աշխատում և այն ինժեներատեխնիկական, գիտական աշխատողները, որոնք աշխատել են, նրանք այլևս կաշխատեն այլ ձևով։ Նույն այստեղ Չինաստանը այս ամբողջ երկրների հետ, այստեղի երկրների հետ կլինի միասին մեկ միավոր, Կորյան և Ճապոնյան կլինեն մեկ միավոր և Հնդկաստանը, Նեպալ, Մեպալ դրանց են միասին մեկ միավոր կլինի Հնդկաստանը։ Ահա թե ինչպես են ցանկանում բաժանել, նաև լատինական ամբողջ Ամերիկան կբաժանվի, Բրազիլիան կլինի կենտրոնը, լատինոսներ կոչվեն սրանք էլ ամբողջը և արդեն սամաններ կամ պետություններ չի լինի, սա ուզում են նմանեցնել հայերի ղեկավարման տարիների ձևին, քանի որ իրենցը չարդարացեց, բայց այսպես էլ, այսպես թե այնպես սա նույնպես չարդարացված ձև է, եթե պետք է հսկես համարակալես։ Հայերը ոչ մի անգամ ոչ համարակալել են, ոչ հսկել են այդպես, միայն չեն թողել, որ մեկը մյուսի հետ կռիվներ լինի, վեճեր լինի, այլ ինչպես նշել եմ, կառուցելով բոլոր այդ բուրգերը, կառուցել են նրա համար, որպիսի լինեն մեգապոլիսներ, մարդիկ գան սովորեն, գնան իրենց առանցող մշակելու, չեն կարող երկար ապրել, թե կուս օվկյանոսին էլ կպաս լինեն, միայն ձուկ ուտելով։ Եվ Պուտինի պարտությունը կլինի 2030 թվականին, ինչ եմ սա նույնպես ցուցադրում, ինչի 2000 թվականներից, ինչպես նաև 10 դար առաջ, Անգլիան բերեց թուրքերին և այս ամբողջը
որը տեսնում եք բացի Իրանը և Ավանստանը. Այս ամբողջը հայերի խաչմերուկն է, մի քիչ այս կողմ ավել և այստեղ մի քիչ ավել. Հայերի խաչմերուկն է, և սա պատահական չէ, որ հենց Սելջուկ թուրքերին, անգլիացիք բերեցին ամբողջ հայկական հին խաչմերուկը և ցանկացած ազգի, որին հարցնում եք, նրանք ասում են բարբարոս անպետք ազգ են, ամեն ինչ քանդում էին. Ոչ թե թուրքերը ամեն ինչ քանդում էին, այլ Անգլիայի կողմից ստացել էին հրահանգ, հայկական հետքերը ամեն ինչ քանդեն ավերեն. Նույնը ինչպես գիտենք Նախիջևանում Ալևը կատարեց, նույնը կտեսնեք մոտ ժամանակներս ինչպես Նիկոլոս Զանգեզուրը կտա, նորից չկրկնեմ, զորած քարերը Տաթևի վանքը և մյուս արժեքները կջարդեն, կպշրեն, կոչինչ ասնեն, հենց դա է անհրաժեշտ Անգլիային, որ աշխարը ոչ մի անգամ չհասկանա, թե իրոք աշխարի արարիչը ով է եղել, ինչպես են աշխարը կառավարել և ինչպես են իրենք այսօր սրիկայաբար աշխարը ղեկավարում. Եվ Պուտինի պլանը կմահանա, Էրդողանը կթեքվի մի կոմ, Հյուսիսային Կովկասներ միասնելով իրեն, քանի որ մուսուլմանական երկրներ են մինչև այստեղ, և նույնը այս ամբողջ միջինասիական երկրները, և դրանից են կոմ կսկսի շարժվել առաջ, որտեղ ռուսական մուսուլմանական այդ բոլոր ավտոնոմ ռեսպուբլիկաներ եւ այլն։ Եվ այսպիսով աշխարը կբաժանվի ըստ Անգլիայի համարակալված ոչխարներ, կթողնեն 10-15% այժմյան մարդկության, և Ռուսաստանը նույնպես կոչնչանա։ Դրա համար այսօր Պուտինը Նիկոլին ստիպում է, և Նիկոլը կտոր տալիս է այս ամենը։ Հայաստանում նույնիսկ տեղյակել չեմ, որ այստեղ ինչպես մոգն է կրծում չոր հացը, այնպես էլ էստեղ կտոր կրծելով ամեն օր գալիս են ավելի մոտ, և մի օր կտեսնեք, որ մնացել եք միայն Երևանում այդ անողնաշարավոր ախմախ ժողովուրդը, քանի որ այդտեղ հայերը միայն 10% են, մնացածը ժողովուրդ եք կամ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, անասուններ, և անասուններին ճիշտ ուղով, եթե հայերը քշում են, նույնիսկ դա էլ ձեզ ձեռք չի տալիս։ Այն ինչ որ ցանկանում էիք, այդ ամենը կկատարվի մինչև այս թվականը, երևի ավելի արագ կկատարեն Եղիսաբեթի մահից հետո։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը վերցրեց իր կլորիկ գումարը ամբողջ Հայաստանի և 2 միլիոնի դիմաց, և Նիկոլը, ինչպես մութ ու ցուրտ տարիներն էին Լևոնի ժամանակ, այս անորոշության ժամանակ ամբողջը կտա թուրք ազերիներին, դրա համար ես միշտ շեշտել եմ, և Էրդողանն է կեղտոտ զզվելի մարդ, մարդ էլ չէ, և Ալիևը, բայց երկուսն էլ ունեն ազնվություն, ճշմարտությունը խոսալով, Անգլիայից ստացել են հրահանգ, որ սա ձեզ եմ տալու, նրանք երկուսն էլ շեշտում են, Երևանն աշ, Իսևանն աշ, Զանգեզուրն աշ, նրանք արդղի չեն այդ ամենն անում։ Այժմ նաև են հարցը, որ այդ սասնա ծառեր և այդ խումբը, որոնք փորձում են Ամերիկայի միջոցով Հայաստանը իբր փրկեն, մեր հավաստի տվյալներով ասեմ, որ Եղիսաբեթի թոռը և տղան դեպի մեր կողմն են քվեարկել իրենց հանդիպման ժամանակ արքայական ընտանիքի, իսկ ընդհանրապես ավելի դեմ են այն անդամները, որոնք Միացյալ Նահանգներում են։
Միայն այդքանը կարող եմ ասել ձեզ, ավելին մանրամասը չեմ խորդի այս ամենը, դրա համար ինչպես ցանկացած ֆիլմում նշել եմ, հայի խելքն էր պետք մեզ աշխարհին իր տեղը դնելու համար և այս ոչխարների, թեկուզ Լևոնին վերացնելուց հետո հենց սրա ժամանակ, մեզ 10 տարին բավական էր, 12 տարին բավական էր, որպեսզի Հայաստանը հասցնեինք այնպիսի աստիճանի, որ ունենայինք այն զենքը, որով աշխարհը աու սարսափի մեջ պահեինք, բայց ոչ թե դրա համար, այլ ամեքին դնեինք իր տեղը։ Ճիշտ է, մենք ունենք, ստեղծված է և կան դրանք բոլոր մայր ցամաքներում տեղադրված, կարող ենք դարձնել լուսինը արեգակնային համակարգության երրորդ մոլորակը, երկիրը վերանա, բայց դա մեզ համար լուծում չէ, ճիշտ է, ես կոմ եմ քվյարկել դրան, որ այդպես անենք, եթե մենք չկանք, մյուսներն էլ չլինեն, և համաձայն եմ մյուսների հետ, որոնք դեմ ենք քվյարկել, եթե մենք ներսից ենք տականք, ինչու թույլ տանք, որ ուրիշներն էլ մահանան, և միայն վերջերս, երևի գան նաև իմ մտքի, եթե բոլորին ոչխարի տեղ համարակալելու են և այդպես է լինելու աշխարը, երևի միացնեն արդեն։ Այսքանը կարող եմ ձեզ ասել և ինչ է Հայաստանին սպասում, դուք ինքներդ գիտեք և սրանք էլ փորձում են, որ երկիր փախչեն։ Նաև շեշտեմ այդ միլիոններ թե միլիարդներ վերցրածներին, եթե ձեզ չիպավորեցին, այդ չիպավորման ընթացքում դուք պետք է նաև ոչ թե մարդու, այլև այլ կամպյուտրի ներկայացնենք, թե այդ գումարները ձեզ որտեից։ Եվ անմիջապես կամպյուտրը այդ գումարները կոչնչացնի, ձեր չիպի վրա կմնա այնքան գումար, որը իրականում կարող էիք ունենալ, և հենց դրանով կարող եք միայն ապրել, իսկ մնացածը դուք դատի էլ տակ, ում էլ տակ, կամպյուտերներն են ձեզ և ձեր դատը քննելու և բանկի հետ եթե գործ ունենակ։ Իսկ եթե գնալու եք ուտելիք, թե հագնելիք, թե մեքենա առնեք, այնտեղ նույնպես կամպյուտերները հաշվելու են, դու ինչու ես 20 հատ հաց առնում օրական, ուրեմն դու օգնում ես ուրիշին, կամ այս մեկը ինչ է անընդհատ շոր գնում կամ խնձոր, քանի որ մեքենաները այդ ինտելեկտը նաև շտուշնի, ձեզ հաշվելու է, թե ինչ կարող եք անել, օրինակ Սերժի Գնարիմանովը գնում է և փորձում է տուն գնել, կամ ունի տուն, տան վարձն է տանում մուծելու, Ամերիկայում ունի տուն, կամպյուտրը առանց մարդու դիտում է Սերժի Գնարիմանով, ով է եղել Հայաստանի Հանրապետության նախագահ և մի քանի ամիս վարչապետ, նրա աշխատավարձը կազմում է այսքան, և մի անգամից պատասխանում է, դուք չեք կարող գնել տուն, Սերժի Գնարիմանովը գնում է այդ գումարը փորձում է տալ մի մեքսիկի, ասելով, որ գոնե քուեսի 3 սենյականոս տունը տուր ինձ, մեքսիկն ասում է, այդ գումարը ինձ պետք չէ, ես չիպավորված եմ, ես միայն պետք է խանութից առևտուր անեմ իմ ընտանիքը պահելու համար, և նրան գիտեմ, որ կա գումար ես ունեմ, և ինձ այդ գործ չունես, քանի որ ինձ կարող են ինպես լսել, այդպիսով փակվում է բոլորիդ բոլոր տեսակ հարցերը, այնպես որ դուք ինքներդ եք փորել ձեր գերեզմանը և ամբողջ Հայաստանի գերեզմանը նույնպես, մենք էլ կփորենք ձեր այն իրավիճակը, որ մահին երանի տակ, նաև ոստիկաններին, դատավորներ, դատախազներ, կեղտոտ բժիշկներ, բոլորիդ է վերաբերվում սա, ձեր ընտանիքի սկսած նորածնից մինչև խորձերության մեջ գտնվողը, բոլորդ
ծայրի ծայր պետք է սատկեք, սատկեք, բայց տանջամալ լինելով, ամենից շատը քոր լենդրուշը և այս երեք սրիկաները, այսքանը։